Վերջին ասվա ընթացքում խորհրդարանի իմ քայլը խմբակցությունը գործադիրի անդամներին շարքով կարգով հրավիրում է ազգային ժողով եւ փակ ձեվաչափով երկար քննարկումներ ծավալում։ Փաստ օրաթերթի տեղեկություններով նման հանձնարարությունը տվել վարչապետը։ Միաժամանակ իմ քայլը խմբակցության ղեկավարին հիշելով, որ նախաձեռնությունը կյանքի կոչվի օրենսդիրի խողովակով։ Ըստ տեղեկությունների, հանդիպումների ընթացքում բավականին զավեշտալի ու քննարկվող թեմայից դուրս հարցադումներ են հնչում նորատուղ ու անփորձ պատգամավորների կողմից, սակայն նախարարներին հանձնարարված է, որ անգամ ամենամառազմատիկ հարցերին լուրջ վերաբերվեն և տրվեն հստակ բացատրություններ։ Օրաթերթը պարզել է, որ սրանք յուրատեսակ փորձնական պարապմունքներ են, այսպես ասած տնային աշխատանք պլենար նիստերից առաջ, որպեսզի ԱԺ-ի ուղիղ եթերով հեռարձակվող նիստերի ժամանակ լիապերը գոնե շատ չլինեն։